Բարև ձեզ, եթերում բուն զրույցներն են, այսօր իմ հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Արսեն Թորոսյանը, ում հետ կզրուցենք արդյունավետ հանրային կառավարման մասին։ Բարև ձեզ, շնորհակալություններ հրավեր ընդունելու համար։ Թեման շատ կարևոր է եւ արդիական, եւ նախ կուզենայի մի փոքր խոսենք հանրային կառավարման սահմանման եւ էության մասին։ Այ հանրության շրջանակում մենք հաճախ լսում ենք պետական կառավարում տերմինը, հա։ Ուրեմն ինչ է հանրային կառավարումը և որոնք են դրա նպատակները։ Տեսեք, ես իհարկե ակադեմիական սահմանում կդժվարանամ տալ, թե ինչպես են սովորացնում, ասենք, հանրային կառավարման մասնագետներին, թե ինչ է հանրային կառավարումը, ես փորձեմ բացատրել։ Մենք գիտենք, որ պետությունը իր ձևավորման ակունքներից սկսած մինչ օրս ունի ֆունկցիաներ, այսինքն գործառույթներ ունի, որոնք նա պարտավոր է պատշաճ իրականացնել, որպեսզի պետությունը կազմավորած քաղաքացիների կյանքը դարձնի ավելի հարմար, ավելի բարեկեցիկ, ավելի հեշտ, ավելի երջանիկ, միգուցե այդպես էլ կարելի ասել։ Եվ այդ ամեն ինչը պետք է կառավարել, ֆունկցիաները պետք է կառավարել, որպեսզի նրանք ճիշտ աշխատեն։ Եվ կարելի է իմ կարծիքով տենց ասել շատ հակիր ձևով, որ հանրային կառավարումը դա պետական ֆունկցիաների ճիշտ աշխատանքի կառավարումն է, այսպես եթե ասեմ, դե կառավարում բառը կարծում եմ տենց հատուկ բացատրել պետք չի։ Եվ եթե նաև զուգահեռներ անենք, պետական կառավարում, հանրային կառավարում, միգուցե լինի որոշակի տարբերություններ, որովհետև հանրային կառավարումը կարող է մի քիչ ավելի լայն լինի, ասենք օրինակ պետությունը պատվիրակած լինի որոշ ֆունկցիաներ ուրիշ մարդկանց, դա չանեն պետական ինստիտուտները, այսպես, բայց միևնույնն է դա լինի հանրային կառավարում։ Եվ եթե շատ ավելի լայն վերցնենք, օրինակ, չգիտեմ, հանրակրթությունն էլ կարելի է հանրային կառավարում համարել, շատ լայն իմաստով, կամ ասենք առողջապահությունը։ Բայց եթե նեղ հետ են գալիս միայն պետական ինստիտուտներին կամ պատվիրակված ծառայությունների աշխատանքին, ապա հանրային կառավարում կարող ենք համարել առնվազն զրույցի շրջանակներում դա։ Շատ լավ, շնորհակալություն։ Ու ձեր նախկին փորձից ելնելով, թե որպես առողջապահության նախարար, վարչապետի աշխատակազմի ղեկավար եւ այժմ օրենսդիր, կուզենայի իմանալ ձեր գնահատականը եւ կարծիքը Հայաստանում ներկայումս հանրային կառավարման արդյունավետության մակարդակի վերաբերյալ։ Ինչքանով է արդյունավետ եւ որոնք են հիմնական խնդիրներն ու մարտահրավերները այս հարցում։ Տեսեք, սրա մասին շատ է խոսվել բոլոր կառավարությունների, բոլոր իշխանությունների ժամանակ, որ հանրային կառավարումը պետք է ավելի լավանա։ Եվ չեմ սխալվի, եթե ասեմ, որ բոլոր կառավարությունները փորձել են իրականացնել հանրային կառավարման բարեփոխումներ։ Դրանցից մի մասը հաջողությամբ են պսակվել, մի մասը կիսատ են մնացել, մի մասը միգուցե տապալվել են։ Բայց գնահատել, ասել, օրինակ, ինչ որ սանդղակով, այտենց միջինացված, մենք 10-ից ունենք 5, 7 կամ 3, ես կդժվարանամ ասել, բայց մի բան վստահաբար կասեմ, որ հանրային կառավարումը տեղ ունի բարելավելու պատիկներով, հա, դիցուք, որտեվ դրա սահմանն էլ չկա, այսինքն չկա առաստաղ, թե ինչքան կարելի հանրային կառավարումը բարելավել։ Մենք իհարկե վերջի տարիներին տեսել ենք որոշակի փոփոխություններ այդ մասով, նաև կա ռազմավարություն հանրային կառավարման բարեփոխումների, բայց օգտվողի մակարդակով հաճախ չի, որ դա տեսանելի է։ Այսինքն, օրինակ, ես որպես նախկին նախարար իմացել եմ իմ ոլորտում, օրինակ, մենք ինչն ենք բարելավել, ու դա շատ միգուցե դժվարությամբ է տեղի ունեցել, տարիներ է տևել, բայց օգտվողը դա չի տեսնում, կամ շատ դժվարությամբ է տեսնում, կամ չի հասկանում, թե ինչքան դժվար է եղել դա փոխելը։ Եվ այստեղ նաև կա ինֆորմացիոն ասիմետրիա իրականում այդ կառավարումը իրականացնողների եւ այդ կառավարումից օգտվողների միջև, եւ մեր խնդիրը նաև դա բացատրել։ Բայց բացատրելուն հետ մեկտեղ բացատրությունը չլինի, էլի արդարացման պես մի բան, որ դե չեն կարողացել անել, որովհետեւ ու տենց բացատրես, այլ հակառակը բացատրես, թե ինչպես պետք է անես, միգուցե իր ժամանակում, իր դժվարություններ հաղթարելով, որպեսզի հասնես նպատակին։
Եվ եթե առանձին առանձին էլ ոլորտ առ ոլորտը նայենք, կամ ոլորտներ, որտեղ պրոգրեսը ավելի լավ է եղել, կամ ոլորտներ, որտեղ որ պրոգրես գրեթե չի եղել, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ այստեղ ջանք պետք է ներդրվի շարունակական, չսպասելով ինչ որ մի կետի, որ վերջ էլ անալիք չունենք, ասենք օրինակ նույն թվայնացումը, թվայնացումը անվերջ կարելի է զարգացնել, եթե առաջ մատուցվում էր 5 թվային ծառայություն, հիմա 55, բայց դեռ 555 էլ կա, որ պետք է մատուցվի, ու դրանից հետո էլ վստահաբար կլինեն։ Այստեղ մի հատ կարևոր հանգամանք էլ կա, կախված պետական կառավարման մոդելից հնարավոր է, ասենք, այդ հանրային ֆունկցիաները շատանան։ Ես մի քիչ ավելի տեն սոցիալ-դեմոկրատական ուղղության կողմնակից եմ, համարում եմ, որ պետությունը ավելի մեծ ինտերվենցիա պետք է անի հանրային կառավարման ոլորտում եւ չթողի, ասենք, ամեն ինչ շուկային կամ ինքնակառավարման, այդ դեպքում օրինակ հանրային կառավարումը պետք է ավելի լայն վերցնի ամեն ինչ եւ հետեւաբար նաեւ այդտեղ պետք է պրոգրես ապահովես։ Կա հակառակ մոտեցումը, որ ամեն ինչ տալիս ես, ասում ես, թող ինքնակառավարվի, այդ դեպքում այդ մոտավորապես հանրային կառավարումը օրինակ կարան մասնագիտական ինչ որ խմբեր անեն, նաեւ օրինակ կարան բերեմ օրինակ մեդիա դաշտը, լավ, կառավարությունը կարգավորի, կարան մեդիա դաշտի խաղացողները կարգավորեն։ Հիմա դա էլ է հանրային շատ կարևոր ֆունկցիա է՝ տեղեկատվության հասանելիություն, ազատ խոսք եւ այլն։ Կախված դրանից հիմա դու կարաս թողնես դա, կարաս վերցնես դա ու ցույց տաս պրոգրես կամ ոչ մի բան ցույց տաս, ասես ես գործուն եմ դրա հետ։ Այ վերադառնալով խնդիրներին ու մարտահրավերներին, և ուզանալով ավելի կոնկրետանալ այդ խնդիրների եւ էության վրա, որոնք են այդ խնդիրները, ուզում հարցնել այ մասնավոր հատվածից, երբ որ մուտք գործեցիք հանրային կառավարման ոլորտ, որոնք էին ամենաեական մարտահրավերները, որոնց հանդիպեցիք, որտեւ ես օրինակ ինքս երբեք պետական համակարգում չեմ աշխատել եւ միայն կարող եմ պատկերացնել, թե ինչ մեծ տարբերություններ կան, թե ադմինիստրացիայի, թե այդ ամբողջ կազմակերպչական գործերի եւ ընդհանրապես այդ տեսլականի եւ նպատակների սահմանման եւ այլն։ Ինչ ամենաեական մարտահրավերներ որոնք էին, որ կոնկրետ օրինակ առողջապահական նախարարությունը։ Շատ կարեւոր հարց եք տալիս։ Իրականում այն մարտահրավերները, որ ես կնշեմ, դրանք բան են, համընդհանուր են, որ բոլոր տեղերում մոտավորապես նույնն է, երբ որ մարդ գալիս է մի ոլորտից, որտեղ ինքը առնվազն առաջնորդվել է ոչ այդ սկզբունքներով։ Հիմա մի քիչ ավելի մանրամասն, տեսեք, ես ինքս շատ վաղուց այդ հանրային կառավարումով հետաքրքրված եմ եղել, նաև կրթությունս է, դե հանրային առողջապահությունն է եղել, այսինքն ես բավական մոտ եմ եղել հանրային կառավարմանը, ինքս մասնակից չլինելով, որոշում կայացնողի մակարդակում, բայց մասնակից եղել եմ որպես user, օգտագործող այդ հանրային կառավարումների, կառավարման, ու ասենք չի եղել մի 5-7-ի վերջի, չգիտեմ, 10 տարում, որ ես կառավարության նիստը չնայեմ ու ինձ հետաքրքրող հարցերը չիմանամ։ Հա, բայց ես երբեք չեմ իմացել, թե նիստի հարցերը ոնց են դառնում, հասնում այդ կառավարության նիստ։ Այ այդտեղ է եղել հիմնական մարտահրավերը, երբ որ ես հասկացել եմ, որ այդ որոշումների կայացման գործընթացը անկախ անձերից, նախարարի անուն ազգանունը ի՞նչ է, կամ չգիտեմ, ասենք աշխատողների փոխնախարար եւ այլն, մի process է, որը էականորեն տարբերվում է իմ որպես այդ ժամանակ միջև դա տնորեն որոշումների կայացման մեխանիզմից, որտեղ որ ես շատ արագ հիմնականում իմ լիազորությունը շրջանակը որոշումներ եմ կայացրել, իսկ բայց երբ որ դու հանրային կառավարման մեջ ես, դու ունես պարտավորություններ կարծիքներ վերցնելու գրեթե բոլորից, կարծիքները ամփոփելու, հետո քո վերադասի հետ, եթե ավելի ցածր պաշտոնյա ես, նախարարի, փոխնախարարի, նախարարի, եթե նախարար ես, փոխվարչապետի, վարչապետի, վարչապետի աշխատակազմի, պարզելու ու իմ մոտ մի հատ տպավորություն, որ հեսա ես երբ որ դառնամ նախարար, ես ավելի արագ որոշումներ կկարողանամ կայացնել եւ այդ որոշումները կառավարությունում անցկացնել։ Իհարկե անձից կախված այդ կարող է լինել շեղումներ լավ եւ վատ իմաստով, այսինքն օրինակ եթե սովորաբար մի ամիս է տևում process-ը, դու անաս ենթադրեն 25 օրում, կամ եթե այդքան էլ արագ չես 40 օրում, բայց օրինակ 5 օրում ոչ մի կերպ չես կարող դա անել, որտեղ այդ
ամեն ինչը կա ու չես է կարող քանդել այդ կառուցակարգերը, որտեղ այդ կառուցակարգերի քանդումը նաև նշանակելու է տուրբուլենտություն, անկանոն շարժումներ, որը պետական ինստիտուտը իրեն չի կարող թույլ տալ։ Դու այնուամենայնիվ դանդաղ գնացող նավի նավապետ կամ քո ոլորտի մասով կամ եթե վարչապետ ես երկրի մասով ղեկավար ես, դու չես կարող այդ ամեն ինչը ղեկավարես, ինչպես օրինակ մի փոքր մոտորան հավաք, որ կարող ես արագ գազ տալ եւ հասնել նշանակետին։ Եվ այդ մարտահրավերներից մեկն է եղել ամենակարևոր, որ դրան կարելի է բարելավել, շտկել, պաշել, ավելի լավը սարքել, բայց ռադիկալ փոխել հնարավոր չի եւ պետք էլ չի։ Իդեպ այդ շատ կարևոր է, որ դրսից չի երևում, մինչև ներսում չլինես։ Ավելին ասեմ, ներսում լինելու տարբեր մակարդակներում էլ չի երևում ամեն ինչ։ Դու ամեն մակարդակում չես տեսնում, թե ինչի օրինակ վերևում է ամեն ինչը արագ չգնաց, եւ ես օրինակ երբ որ նախարարից հետո վարչապետի աշխատակազմի ղեկավար դարձա, իմ համար շատ ավելի շատ բան պարզ դարձավ, քան նախարար եղած ժամանակ, որը էլի ըստ էության կառավարության անդամ է եւ ամեն ինչի հետ առնչվում է։ Երկրորդ մարտահրավերը, որ մինչև օրս մերկուսն էլ կան իդեպ, էլի անկախ անձերից, դա համակարգն է պետական կամ հանրային ծառայողների ընտրության աշխատանքի եւ աշխատանքից ազատվելու, հա, քաղաքացիական ծառայության համակարգը, բայց ոչ միայն քաղաքացիական, այնտեղ նաեւ կան պաշտոններ, որոնք քաղաքացիական չեն, բայց այնուամենայնիվ դու չես կարող առաջնորդել բիզնես սկզբունքներով այդտեղ։ Պլյուս նկատի ունեմ, որ օրինակ չես կարող ու մուզես ազատես ու մուզես ընդունես, երբ եւ երբ ուզես, ամեն դեպքում դա օրենքներ, որոնց շրջանակներում դու պետք անես, եւ այդ օրենքները չես կարող փոխել այնպես, որ էլի ոնց ուզես անես։ Ինչու? Որտեղ օրինակ ի տարբերություն բիզնեսի, երբ որ եթե դու սեփականատեր ես ու ասենք չես պատրաստվում ծախել այդ բիզնեսը կամ բանկրոտի չի գնա, ենթադրաբար դու տենց կարաս մտածես, որ հարատև դու ես ղեկավարելու այդ բիզնեսը, բայց հանրային ծառայության մեջ դու ժամանակավոր ես, բոլորն են ժամանակավոր, մեկը 5 տարով, մեկը 20 տարով, բայց այնուամենայնիվ քեզնից հետո, եթե կարելի է տենց գրոտես կանել, քեզնից հետո կա կյանք, որը եթե դու պատասխանատու պաշտոնյա ես կամ հանրային ծառայող ես, չես կարող անտեսել, ասել դե ես հիմա փոխեմ համակարգը տենց կամ կառավարությունը կամ իշխանությունը փոխի այնպես, որ իրան հեշ լինի, էական չի, ինձ հետո ինչ կլինի։ Եվ նաև դա է բերում այն իմ ասածին, որ այո, դու շտկում ես, բայց միևնույն է, չես կարող ասես, որ վերջ արեցի, ինձ արդեն ամեն ինչ հարմար է, դու տենց աստիճանաբար շտկելով հիմա, թե ինչն է պետք հիմա փոխել, բայց մտածելով, որ ես հիմա փոխածս արդյոք վաղը վաղ չի լինի երկրի եւ էլի հանրային կառավարման համար, գնում ես առաջ։ Այդ երկու հիմնական բանը ես կասեի, պրոցեսները եւ մարդկանց փոխելու մեխանիզմները, ամենա մեծ մարտահրավերները։ Իհարկե կան նաեւ, ասենք, չգիտեմ, վատ պրակտիկաներ, կարծրացած, որ այդ դրանք ավելի հեշտ է փոխել, եթե օրենքներով չեն կարգավորվում, այսինքն միշտ այնց է եղել, բայց կարա նաև լինի այլ կերպ, դա փոխում ես արագ, այդ փոքրիկ մարտահրավերները, դրանք սպեցիֆիկ է իրականում, համընդհանուր չի, ամեն ոլորտ կամ ամեն գերատեսչություն իրանը ունի։ Եվ նույնը պետք է անի, ասենք, հաջորդ նախարարը կամ հաջորդ ղեկավարը այդ պաշտոնը զբաղացնող։ Այդտեսակ ես կուզենայի խոսենք ավելի այն գործոնների մասին, որոնց վրա կարող է ազդել կառավարիչը տվյալ դեպքում։ Տեսեք, որոշումների կայացման գործընթաց կա, նախարարություններ կան, որոնք որ քաղաքականություններ են մշակում, եւ ինձ հետաքրքիր է, օրինակ վերջին տարիներին նկատել եք փոփոխություն դրական դեպի ավելի փաստերի վրա հիմնված օրինակ որոշումների կայացում, արդյունքների գնահատում։ Նաև նշեցիք իհարկե սահմանափակումները կադրերի ընտրության հարցում, որը բնականաբար բիզնեսից եկող մարդու համար անպատկերացնելի բան է, որ դու չես որոշում, թե ում ես վերցնում աշխատանքի։ Բայց այդ պայմաններում կադրերին ուրեմն հիմնական աշխատողներին խրախուսելու, մոտիվացիան բարձրացնելու, ընդհանուր տեսլականի մեջ ներդրումը իրանց ավելացնելու
ինչ որ այդպիսի բաներ նկատել եք, կամ խնդիրներ դրա հետ կապված։ Տեսեք, ուրեմն երկու տարբեր բաների մասին խոսեցինք, նախ ես ամբողջովին կողմեմ եւ փորձել եմ անել այդ այսպես կոչված evidence-based policy making-ը, ապացույցների ու փաստերի վրա հիմնված քաղաքականությունների մշակումը, որոշումների կայացման մեջ դնելով ու փորձելով դնել այն գիտելիքը, փորձը, ապացույցները, որի ասենք ասեմ սկզբնախնդրը ես չեմ, որովհետև ես չեմ կարող ամեն ինչ, այսինքն որևէ կառավարիչ չի կարող ամեն ինչ իմանալ։ Դրա համար պետք է օգտվի ավելի լավ իմացած եւ հետազոտություններ, եթե կան հետազոտությունների արդյունքներից, մարդկանցից կամ արդյունքներից։ Դա էլ դժվար է ասել ինչքանով է հաջողվել կամ ինչ-որ սանդղակով գնահատել։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ու գոնե առողջապահության մասով մենք ավելի շատ ենք սկսել որոշումներ կայացնել հենվելով փաստերի ապացույցները, եւ ավելին ես իմ հանրային խոսքում շատ եմ բերում այդ օրինակ վերջի ժամանակների ամենահանրահայտ մեր մարտահրավերը, ենթադրենք կորոնավիրուսն է, մենք փորձում ենք հանրային խոսքի մեջ ասում ենք, ասենց որոշում ենք կայացրել, որովհետեւ ու սկսում ենք բացատրել ինչու, ոչ թե ասում ենք դե երևի տենց լավա, դրա համար ենք տենց որոշում կայացրել։ Նույնը մնացած բոլոր հարցերում, ինչքան որ հնարավոր է եղել, այստեղ կա մեծ մարտահրավեր, որ միշտ չի այդ գիտելիքն ու ապացույցը առկա։ Այսինքն միշտ չի, որ կա այդ հետազոտությունը, այդ մարդը, որ կարողն է այդ գիտելիքի, դրա համար դու իրան փորձում ես գտնել, հետազոտությունը անել, հաճախ դրա պատճառով որոշումների կայացումը ուշանում է, որտեղ դու պետք է այդ հետազոտությունը մի տարի անես, հետո դրանից հետո որոշում կայացնես, իսկ քեզ ինձ պահանջում են որոշումը հիմա։ Հենց հիմա։ Իսկ մի բան ճիշտ է, բյուջեներում կա հատկացված գումար դրա համար։ Շատ հետաքրքիր բան եք ասում, չէ, չկա։ Հաճույք են։ Չէ, չկա, եւ հաճախ մենք օգտվում ենք կամ մեր ենթակա հիմնարկների հետազոտական կարողություններից, օրինակ առողջապահության դեպքում, դա առողջապահության ազգային ինստիտուտներ, օրինակ սոցիալ նախարարության դեպքում, դա սոցիալական ապահովության կամ անունը չեմ հիշում վերջնական, բայց էլի ազգային ինստիտուտ կրթության դեպքում էլ կար, այդեպ որոշները փակվեցին, վերաձևվեցին, հիմնադրամներ դարձան, մեր դեպքում նրանք կան, ես ամեն ինչ արել եմ, որ իրենք ուժեղանան, այդ թվում նաև իրանց ու չակերտներով պատվեր տալով այդ գիտելիքի եւ ապացույցի, եւ նաև հնարավորություն տալով, որ դա անեն անկախ պատվերից, եւ իրենք հենց հայտնաբերում են ինչ-որ բան, ասեն, գիտեք, ցենց հարց կա, պետքա լուծվի, մենք է գիտենք մոտավորապես ոնց է պետք լուծել։ Եվ ոլորտից ոլորտ իհարկե դա կարող է տարբեր լինել, դոզան, թե ինչքան է դա այդպես policy making-ը, բայց մի փոքր ակնհայտ է, որ պետքա հնարավորինս դա լայն տարածում ստանա, նախարարները, վարչապետը, մյուս գերատեսչությունների ղեկավարները որոշումներ կայացնելիս պետքա միշտ ու իդեպ անկախ նրանից, դա արտաքին քաղաքական որոշում է, դա տնտեսական որոշում է, դա ներքին ինչ որ հարցի քննարկում է, պետքա փաստերի վերլուծության, այդ վերլուծությունների արդյունքում արված առաջարկների հիման վրա կայացնեն որոշումները, իհարկե դրանք տեղավորելով այն շրջանակի մեջ, այն քաղաքական շրջանակի մեջ, որը դու ի սկզբանե, ասենք ընտրությունների ժամանակ ասել ես քո բնակչությանը, ամենտեղ իր մասով էլի, ասենք հիմա տնտեսական քաղաքականությունը, չգիտեմ, դու սոցիալ դեմոկրատ ես թե նեոլիբերալ ես, երկու լուծում կարա լինի, քեզ բերում են ապացույցներով, փաստերով, դու ընտրում ես քո որթեգրած գծին համապատասխան լուծումը, բայց մեկը փաստերի վրա հիմնված։ Նույն արտաքին բլոկն է, ներքին տարբեր հարցերը։ Եվ ստեղ ֆինանսավորման մասով մի առաջարկ եղել էր, եթե չեմ սխալվում, կամ անցյալ տարվա բյուջեի մեջ քննարկումների ժամանակ ես հիշում եմ, որ առաջարկ կար էկոնոմիկա նախարարության կողմից տենց ինչ-որ բյուջետային տող նախատեսել, որ որպեսի հնարավորն շատ բազա լինի, այսինքն հնարավորին շատ դրա վրա ռեսուրս ծախսվի, որը հետո իհարկե վերադառնալու է ճիշտ որոշման տված արդյունքով, հա, այսինքն մենք կարող մտածենք, որ դա ծախս է, երբեմն կարող է ոմանք մտածեն դա անիմաստ ծախս է, բայց դա վերադառնալու է ճիշտ որոշման տված ավելի շատ արդյունքով։ Այստեղ նաև իհարկե մարդիկ էլ են կարևոր, թե այդ խոսեցինք մարդկանց
փոխել, ընտրել այդ մասով իրականում այնպես չի, որ գերատեսչության ղեկավարը ընդհանրապես չի կարողանում ընտրել, բայց սահմանափակ է այնուամենայնիվ կրթության, աշխատանքային փորձի եւ այլ պարամետրերի մասով, բայց այնուամենայնիվ այդ հնարավորությունը կա եւ դու ստեղ արդեն բիզնեսի հետ շատ զուգահեռ կամ խաչվող մեթոդներով կարող ես այդ մարդկանց մոտիվացնել, խրախուսել, ինչու ոչ նաև հակառակը, չգիտեմ, ինչ-որ պատժիչ գործողություններ իրականացնել, որպեսզի քո տված արդյունքը լավնի, ստեղ օրինակ այդ առումով կարծում եմ, որ եթե մարդիկ կան արդեն անկախ նրանց ոնց են իրանք ընտրել, թե իրանց դու ոնց ես կառավարում, այստեղ շատ ընդհանուր է ամեն ինչ, կապ չունի մասնավոր կառավարումը, թե հանրային կառավարում, եւ ես կարծում եմ, ու անձամբ ես իմ նախկին ունեցած փորձը շատ դրական է եղել նոր բանում, պաշտոնում, որպեսզի ես այնց զրոյից օրինակ չսովորեմ, թե ոնց է պետք ընդհանրապես գործերը անել։ Նաև հիշատակեցիք արդյունավետությունը, հա, այսինքն փաստերի վրա հիմնված որոշումներ, որոնք ավելի արդյունավետ կլինեն, գուցե այ արդյունավետության չափման մեխանիզմներ կան ներդրված եւ ինչքանով են դրանք գործում։ Շատ կարևոր հարց եք տալիս, սրա մասին էլի խոսել են բոլոր կառավարությունները, բոլոր իշխանությունները։ Դրա համար եմ հարցում, հա, տարբեր ժամանակներ տարբեր անուններ են դրել, ցուցանիշ, չգիտեմ, եւ այլն, թե ինչ-ինչի պետք է հասնենք։ Ինստիտուցիոնալ առումով կան արդյունքային ցուցանիշներ բյուջետային բոլոր ծրագրերի համար։ Ուրիշ բան, որ այդ արդյունքային ցուցանիշները կամ չեն կատարվում, կամ իրանք կարան լինեն ֆիկտիվ, եւ իրական կյանքում դրանց ազդեցությունը այնպես չես զգում, էլի, որպես թե հանրային կառավարիչ, թե որպես վերջնական, ասենք, շահառու այդ ծրագրի։ Բայց դա մեր մոտ ներդրվել է 2019 թվականի բյուջեից, նոր բան է, եւ ես կարծում եմ, որ տարիներ են պետք լինելու, որ առնվազն դրանցով մենք չափենք արդյունավետությունը այս կամ այն բյուջետային տողի, եւ կարծում եմ, որ պետք է մտածել, բայց վստահ չեմ, որ ստացվելու է, օրինակ, չգիտեմ, մարդկանց արդյունավետությունը չափել դրանով։ Հիմա օրինակ քաղ ծառայողների գնահատման համակարգը, բայց այդ համակարգի ամբողջ իմաստը այն է, թե մարդիկ նամակները ժամանակին են գրել, թե չէ, ոչ մեկ էական չի նամակի մեջ չգրած։ Հա, իդեպ սա մարտահրավեր է նաև բիզնեսի համար, այնպես չի, որ օրինակ այդ key performance indicator-ները, KPI-ները, դա շատ հեշտ է ներդնել բոլոր տեսակի աշխատողների համար, կլինեն իհարկե ուղղություններ կամ ստորաբաժանումներ, որ հեշտ է, ասենք օրինակ, չգիտեմ, շինարարության համար քառակուսի մետրով կարաս հաշվես, թե բայց ստեղել էլի հարց այդ որակյալա թե չէ, կարաս որակն դնես որպես կոմպոնենտ ու տենց չափես, բայց ամեն հանրային ծառայողի արդյունավետությունը չի, որ հնարավոր է KPI-ներով հաշվել, չնայած դրա մասին առնվազն մեր կառավարության ժամանակ բազմաթիվ քննարկումներ եղել են, վստահ չեմ, որ կան ներդրված որևէ տեղ, բայց դա կրկին բաց հարց է, որին պետք է պատասխանել, ես կարծում եմ։ Շատ լավ, այդ դեպքում անդրադառնանք, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ որոշ առումներով դրական փոփոխություններ նկատել եք, ընթացքում են բարեփոխման ծրագրեր, կարող եք մի քիչ մանրամասնել, թե ինչ պրոգրես, ինչ ոլորտներ մենք այս առումով պրոգրես ունեցել եւ ինչի հաշվին, այսինքն ինչ միջոցառումներ են իրականացվել, որոնք բերել են արդյունավետության բարձրացմանը։ Տեսեք, ես դրա մասին կարամ ժամերով իհարկե խոսեմ, հիշելով թե սեփական օրինակ ոլորտի փոփոխությունները, թե այլ ոլորտների, ասենք նույն սոցիալական ապահովություն, արդարադատություն եւ այլն, բայց չեմ կարծում, որ տենց թվարկելը բանա տալու էլի։ Այ հիմնական ուղղություններ դուք նշեցիք, թվայնացումը, օրինակ, որպես օրինակ թվայնացումը մեծ ոլորտ է, բայց համընդգրկուն է ինքը բոլորին ավերաբերում։ Հիմա օրինակ, չգիտեմ, ենթադրենք կենսաթոշակների վճարումը բաներով, անկանխիկ մեթոդով, օրինակ դա հանրային կառավարման բարելավում է, կամ լիցենզիաների տրամադրումը առանց շահառուի վերջնական ստացողի անձամ ներկայանալու եւ էլեկտրոնային ճանապարհով, դա հանրային կառավարման բարեփոխումն է։
բայց ես չեմ ասում, որ չի արվել, ես ասում եմ, որ անելիքը միշտ լինելու է եւ չի լինելու առաստաղ, որ վերջ, մենք ամեն ինչ արեցինք, որտեղ նախ այդ արվածը միշտ կարելի է բարելավել, այդ թվում նաեւ նոր տեխնոլոգիաների եւ փոփոխվող այս մեր կյանքի պայմաններում միշտ ավելի մի բան է հայտնաբերվում, որը կարելի է կիրառել հանրային կառավարման ոլորտում, որը ավելի կհեշտացնի մարդու կյանքը եւ մարդու եւ հանրային պետության կամ պետական ինստիտուտի։ Եվ այդ օրինակները, ասենք, մենք կառավարության օրինակ ամեն նիստին կամ բարբերաբար տեսնում ենք, թե ինչպես մի բան էլ բարելավեց։ Օրինակ, ենթադրենք մեր ոլորտում պետպատվերների տրամադրման համակարգը մենք էականորեն բարեփոխը հեշտացրել ենք, դա վերաբերում է մոտ 500 բժշկական հիմնարկի, որոնք առաջ ավելի մեծ գլխացավանքով էին այդ ամեն ինչի միջով անցնում, հիմա ավելի հեշտ թեթև գլխացավանքի միջով են անցնում, եւ կարող է գա մի օր, որ ընդհանրապես դա չլինի, որտեղ սենց ինքնաշխատ ավտոմատ մեխանիզմ լինի, երբ որ մենք ունենանք օրինակ բժշկական ապահովագրություն, առողջապահական ապահովություն ներդրված ամբողջ Հայաստանի համար, դա էլ ասենք հաջորդ քայլն է թեթևացնելու։ Կամ էլի սոցապից օրինակ բերեմ, հարակից ոլորտներից եմ բերում, չնայած կարամ ուրիշ ոլորտներից է բերեմ։ Օրինակ, երբ որ հաշմանդամներին հասանելի պետական միջոցներով պարագաների ձեռբերումը, սայլակների, պրոթեզների, ինչ որ մի հատ աբսուրդ մեխանիզմով էր արվում, հիմա պարզապես հավաստագիր է տրվում, ասում է դու ունես այդ հավաստագրի մեջ 50 կամ 100 հազար դրամ, կարող ես գնալ այս 50 խանութից դա վերցնել։ Հաջորդ փուլում կարող է այդ հավաստագիրն է չտրվի, պարզապես մարդ իր անուն ազգանունով գնա, այդ բազան լինի այնտեղ, ասի ես Արսեն Թորոսյանն եմ, ինձ սայլակա պետք, ասեն այո, շնորհակալություն, որ եկել եք, դուք ունեք 100 000 դրամ ձեր հաշվի, խնդրեմ ձեր սայլակը, եւ այդպես շարունակ։ Շատ լավ, ես իմ օրինակի վրա կարող եմ ասել, որ այս տարի շատ ուրախացա, երբ որ ստացա SMS նրա մասին, որ ես կարող եմ գույքը հարկը վճարել էլեկտրոնային տարբերակով, եւ 5 րոպեում կատարեցի այդ գործը։ Ես ինքս դեկտեմբերի 1-ին բոլոր գույքահարկերս հենց տենց վճարել եմ։ Սովորաբար դա տևում էր մի քանի օր, մինչև պարզում էի ինչքան է եւ այլն։ Իդեպ բոլոր շատ հետաքրքիր, որ բոլոր համայնքներում էտա աշխատում, ասենք Երևանից դուրս։ Այո, ես վճարել եմ եւ Բյուրեղավանում եւ Երևանում, այնպես որ նույն 5 րոպեվա ընթացքում շատ։ Որպես օրինակ։ Այո, որպես օրինակ։ Հիմա ուզում եմ անդրադառնալ նաեւ օրենսդրական նախաձեռնություններին, այ նշեցիք էլի խոսակցության սկզբում, որ կա քաղցարարության մասին օրենք, որով կարգավորվում է ուրեմն քաղցարարների աշխատանքի ընդունման, ազատման կարգը եւ այլն։ Այդ օրենքում կամ որևէ այլ օրենքներում փոփոխությունների կամ այլ նոր օրենքների կարիք տեսնում եք հանրային կառավարման որակը կամ արդյունավետությունը բարելավելու առումով, եւ կան տենց ընթացքում որևէ նախագծեր։ Իհարկե տեսնում եմ կարիք, եւ ես մեր խոսակցությունը հենց այդ կարիքի մասն է իրականում, բայց ես պետքա ասեմ, որ կետային կամ փոքրիկ շտկումներով լուծումներին այդքան կողմնակից չեմ։ Այս օրինակ վերցնես մի հատ օրենք, մի հոդվածի մեջ մի բան փոխես, ես կարծում եմ, որ ավելի լավ է մի քիչ ուշ լինի այդ փոփոխությունը, բայց լինի համապարփակ եւ համընդգրկուն, որպիսի դու ունենաս էապես որակյալ օրենք, որը քեզ ավելի մեծ լայն հնարավորություններ կտա լավ հանրային կառավարում իրականացնելու, եւ այս համատեքստում իհարկե մեր երկիրը վերջի 2 տարում մարտահրավերների միջով անցավ, որը կարծես թե այդպես մի քիչ ոչ այդքան կենսական բաները երկրորդ պլան մղեց, ես հուսով եմ մենք կվերադառնանք այդ բոլորին։ Օրինակ հանրային կառավարման բարեփոխումների ռազմավարությունը պետքա ասի, մենք վերջում ինչ օրենք ունենանք, ոչ թե հակառակը մենք սկսենք օրենքում փոքրիկ շտկումներ, փոփոխություններ անել, վերջում տեսնենք ինչ կստացվի։ Եվ այդ տրամաբանությունից ելնելով, ես կարծում եմ, որ կառավարությունում այդ process-ի շարունակմանը զուգընթաց, մենք իհարկե կունենանք այդ փոփոխությունների փաթեթը, եւ դա միայն քաղցարայությունը չի, բազմաթիվ օրենքների փոփոխությունների կարիք է լինելու, այսինքն փաթեթով։ Ազգային ժողովը ինչին իր կարծիքը կամ այդ արդեն այդ մեծ առաջարկի մեջ փոքր շտկումները կամ թեկուզ էական շտկումները անելու հնարավորություն կունենա քննարկումների առաջին թերցում, առաջին երկրորդ ընթերցման ժամանակ։
Շատ լավ, շնորհակալություն։ Եվ վերջին հարցը, քանի որ խոսում ենք հանրային կառավարման մասին, չենք կարող չխոսել հանրային հաղորդակցության մասին։ Այ էլի նորից գալով այն հարցին, որ արվում է շատ բան հաճախ, որը տեսանելի չի վերջնական սպառողին, հա, կամ շահառուին։ Ինչ է արվումը, ինչ է կարծում, բավարար ջանքեր գործադրվում են այսօր այդ կապը պրոակտիվ կապը ապահովելու համար եւ հանրությանը տեղեկացնելու համար, թե ինչ է արվում եւ ինչ է արվելու։ Եթե շատ կարճ պատասխանեմ, կասեմ եւ այո եւ ոչ, բայց հիմա կբացատրեմ, թե ինչ նկատի ունեմ։ Ինքս լինելով դրա համար պատասխանատու մարդ, ջանք չեմ խնայել մեր բերած փոփոխությունների մասին պատշաճ կոմունիկացիա ապահովելու հնարավոր բոլոր միջոցներով, այդ ձեր ասած SMS-ից սկսած, որ շատ մեծ թվով մարդիկ են ստանում։ Վերջացած հերոստա հաղորդումներ, մամուլի ասուլիսներ, հայտարարություններ, Facebook, սոցիալական մեդիա եւ այլն, բայց միևնույնն է, վերջում թվացելա, որ դա բավարար չի, դրա համար եմ ասում եւ այո արել են, բայց ոնց որ թե ոչ չեն կարել։ Ես անկեղծ ասեմ, ստեղ մի դիլեմա եմ տեսնում, չգիտեմ այդ լուծումը որն է դրա, որտեվ դաշտի մշտական ողողումը նույն այդ ինֆորմացիայով չի ավելացնում այդ ինֆորմացիայի ներծծումը այն մարդկանց կողմից, ով որ դա հասանելի է։ Եվ ես կարծում եմ, որ սա մի, ինչ ասեմ, հանրային կրթության միգուցե, երբ որ մարդիկ իմանան ինչպես հասկանալ, թե այս կամ այն դեպքում ինչա պետք անել, ինչ որ պետք էվոլյուցիա պետք է ապրենք մենք դրա համար, որովհետև ասենք ակնհայտ բան էր, որ ասենք դու վաղուց արել ես, բայց մարդիկ չգիտեն դրա մասին, բայց դու պարբերաբար ասել ես, բայց միևնույնն է մարդիկ չգիտեն դրա մասին։ Ես չգիտեմ անկեղծ ասած դրա լուծումը, միգուցե մասնագետները կարող են խորհրդալ ինչպես է դա պետք անել, ու ես վստահ եմ բոլորը նկատել են, որ վարչապետը հաճախ է սրա մասին խոսում, ասում է, բայց մենք բան ենք փոխում, մարդիկ չգիտեն։ Օրինակ ծրագիր ենք ներդրում գյուղացիական տնտեսությունների համար, տենց այդ օրը հերոստատուսով ցույց ենք տալիս, գյուղապետարաններին տեղեկացնում ենք, մարզպետարանները գիտեն, սոցիալական մեդիայում դնում ենք, բայց մեկ է, բազմաթիվ, հարյուրավոր, եթե ոչ հազարավոր գյուղացիներ ունենք, չգիտեն այդ ծրագրի մասին։ Հիմա պետք է գնանք բոլորին անձնապես տեսնենք, ասենք հարգելի քաղաքացի կամ հզիրելի հայրենակից, գիտես, որ դու կարող ես SSS ծրագրերից օգտվել։ Պետք է իհարկե միշտ անել, բայց այդ էլի այդ բավարարվածության զգացողությանը հասնելու մեխանիզմ ես անկեղծ ասած չգիտեմ, ասում եմ իմ սեփական փորձով նույնիսկ։ Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Եթերում բուն զրույցներն էին, կհանդիպենք։